Ուրեմն հարգելիներս, վերջին հնչեցված այսպես շատ կարևոր հարցերի եմ պատասխանում, որոնք եղել են զանգի միջոցով։ Նախ հիշեցնեմ, որ զանգել անջատել չի կարելի, մեկ երկրորդ WhatsApp հրավիրել չի կարելի, հստակ գրված է պատին հեռախոսահամարը եւ գրված է, որ կա մենակ Viber եւ Telegram։ Ուրեմն մի ալարեք ձեր Viber-ն ու Telegram-ը ունեցեք, որպեսզի կարողանաք ինձ հետ կապ հաստատել։ Այդպես, հաջորդ, որ կուզենամ պատասխանեմ, որ ինչու դուք ձեր դեմքով դուրս չեք գալիս։ Նախ ինչի ես պետքա իմ դեմքով դուրս գամ։ Ձեզ առաջին հերթին պետքա հետաքրքրի իմ աշխատանքը, ձեր այսպես տարոները, որը ես բացում եմ, ընդհանուր կանխատեսման կամ կենդանակերպի նշանների համար կամ քարտեզը, որը ես ուսումնասիրում եմ, եւ ոչ թե իմ արտաքինը կամ դեմքը։ Ուրեմն խոսեմ այսօր կեղծ մոգերի, էկրաններ սիրող ու չսիրող մոգերի տարբերության մասին։ Ուշադիր եք լսում։ Ուրեմն իրական մոգերին ընդհանրապես չի հետաքրքրում մեդիա դաշտը։ Էկրանի առջև լինել չլինելը ակտիվորեն փնտրում են ուրեմն այն մարդիկ, ովքեր կեղծ մոգեր են։ Նրանց պետքա ճանաչում, սիրում են հեռուստաշոուներ, հաճախակի հարցազրույցներ, սոցցանցերի ուրեմն ագրեսիվ գովազդներ, էկրանը նրանց համար ուրեմն հաճախորդներ գրավելու եւ փող աշխատելու հիմնական գործիքն է համարվում։ Իրական մոգեր խուսափում են էժանագին հանրաճանաչությունից, երբեք չես լսի իրանց բերանից, որ ես հանրաճանաչ եմ կամ ճանաչված եմ, խուսափում են նաև տեսախցիկներից, նրանք համարում են, որ լռությունն ու գաղտնիությունը հոգևոր ուժի հիմքն է։ Եվ մոգերի մասին մարդիկ իմանում են ոչ թե գովազդից, այլ իր աշխատանքներից կամ իր էջերից, որտեղ ինքը ցույց է տալիս իր ինտելեկտը, իր ուժը, իր իմաստությունը։ Կեղծ մոգերի պահվածքը օգտագործում են չափազանց թատերականացված էլեմենտներ, դիմահարդարում սենյակի դեկորներ, միտված են վախ կամ հիացմունք առաջացնելու, խոսում են բարդ, խորհրդավոր, աղոտ տերմիններով ու չես էլ հասկանում վերջը իրանք ինչ են խոսում։ Իրական մոգեր պահվածքով հանգիստ են, հասարակ, զուսպ, չունեն արտաքին էֆեկտներ կամ հատուկ հանդերձանքի կարիք։ Սեփական ուժն ապացուցելու համար խոսում են պարզ, հստակ եւ առանց ավելնորդ դրամատիզմի։ Խոսքը հասանելի է, հաճելի է լսելը եւ նույնիսկ հանգստացնող է։ Կեղծ մոգեր կիրառում են հոգեբանական հնարքներ։ Նրանք տալիս են ընդհանուր հարցեր, հետևում են շատ ժամանակ մարդկանց դեմքի արտահայտությանը եւ թողնում են, որ դուք պատմեք ձեր խնդիրների մասին։ Հաճախ օգտագործում են ուրեմն վախի գործոնը, ձեր վրա թուղթուգիր կա, ձեր վրա անեծք կա եւ այդպես բաներ։ Իրական մոգերը աշխատում են կոնկրետ ինֆորմացիայի հետ, նրանց պետք չէ հարց ու փորձ անել ձեզ։ Նրանք իրենք են ասում փաստեր, որոնց մասին ոչ ոք չգիտի։ Նրանք երբեք չեն վախեցնում մարդուն, այլ փնտրում են խնդրի իրական պատճառները։ Ինչպիսի վերաբերմունք ունեն իրական մոգերը եւ կեղծ մոգերը գումարի հետ կապված։ Կեղծ մոգերը ունեն ֆիքսված գներ։ Իրանց համար բոլորը մի գնի տակ են։ Եվ վերցնում են այնպիսի գումար, որ մեծամասնությունը պատրաստ է դա վճարելու, կամ էլ եթե արդեն իրանք շոումեն են, վերցնում են այսպես շատ կլորիկ գումար։ Իրական մոգը սա իրենց համար ոչ թե առաջնային նպատակ է, այլ մարդկանց օգնելու եւ իր աշխատանքի դիմաց ճիշտ վարձատրվելու հնարավորություն։ Իրենք երբեք չեն ասում, որ ինչ կուզես այն վճարի։ Ոչ, իրենք շատ լավ են գնահատում իրենց գիտելիքն ու իրենց արժանինքներն ու արժանապատվությունը։ Իրենք երբեք չեն կարող փող հավաքողի կերպարով
կանգնել այն ուժերի առաջ, որոնց հետ իրենք աշխատում են, իհարկե, եթե դրանք բեսեր չեն։ Ու մոգը երբեք չի ասում աշխատանքի արժեքը առանց դիագնոստիկայի, որովհետև մոգը ինքը երբ որ դիագնոստիկայի ժամանակ հասկանում է ինչ բարդության հետ գործ ունի, ասում է իր աշխատանքի արժեքը եւ դա չի սակարկվում։ Մոգի բերանից հելած յուրաքանչյուր գումար դա արդեն ֆիքսված իր աշխատանքի արժեքն է եւ այստեղ շուկայական հարաբերություններ հնարավոր չէ ստեղծել։ Նաև մոգը թույլ չի տա, որ դուք գնաք վարկ վերցնեք, իրան վճարեք։ Երբ որ պատրաստ կլինես, ինձ կդիմես։ Դա է մոգի խոսքը։ Ինչպիսի էժան հնարքներ են օգտագործում կեղծ մոգերը։ Պատին դնում են ձայնային շնորհակալությունները եւ շնորհակալական SMS-ները։ Սա կեղծ մոգերին հատուկ վիզուալ տպավորություն թողնելու, սեփական ուժը գովազդելու եւս մեկ հնարավորություն է։ Իրական մոգեր, իրական էզոտերիկ աշխատանքները մնում են խիստ գաղտնի։ Իրենք չեն տեղադրում իրենց էջերով, որ գնացել են գերեզման գործ են արել, կամ գնացել են այս ծառի տակ են գործ արել, կամ ինչպես են իրենց սեղանը դասավորել, կամ եթե գցում են դա այսպես կիսատ մի քանի վայրկյան ուղղակի այսպես թեթև ցույց են տալիս ու ավարտում են այդտեղ։ Իրական մոգերը պահում են ամեն դեպքում իրենց աշխատանքը խիստ գաղտնի։ Իրենք կարող են ծեսեր գցել ուղղակի իրենց շնորհակալական ծեսերը ուժերի հանդեպ կամ իրենց տոները, հա, իրենց 8 տոները, թե իրենք ինչպես են նշում։ Դա կարող են իրենք գցել, բայց ընդունենք լուրջ աշխատանքներ, իրենք երբեք չեն տեղադրի իրենց էջերում։ Որովհետև դրանք կորցնում են իրենց էներգետիկ ուժը, իսկ իրական մասնագետը շատ լավ հասկանում է, ինչքան շատ աչք կա տեսնում այդ աշխատանքը, այդքան շատ թուլանում է հենց այդ աշխատանքը։ Հաջորդ, որ կուզենամ խոսել, ուրեմն այն կեղծ մոգերի մասին է, որոնք ձեզ տալիս են, ընդունենք մոգական ինչ-որ աշխատանքներ եւ անդադ ասում են, գրեք ամեն, գրեք թող լինի այդպես, լայքեք, անցեք, որպեսզի դա ուժ ունենա, կամ կիսվեք, 3 անգամ կիսվեք, դրանք էլ է խաբեություն։ Դուք մոռացեք, որ հնարավոր է ով տեսնի այս տեսանյութը, ձայնայինը թող գրի ընդունում եմ, կամ ով տեսնի այս նյութը, թող գրի ընդունում եմ, եւ դուք կունենաք այսպես ճամպրուկով գումար, օրինակի համար։ Իսկ իրական մոգերը այդ օրերին, որոնք ուժային օրեր են համարվում, աշխատում են մենության մեջ, հնարավոր է ընդհանրապես դուրս չգան մարդկանց մեջ, ինքնազարգացմամբ, ինքնամաքրմամբ եւ զբաղվեն իրենց ուժի աստիճանը բարձրացնելով։ Այդ հատուկ օրը օգտագործելով իրենց ուժի, իրենց ինքնազարգացման, մաքրման, բուժման, մոգական ուժը ավելացնելու վրա։ Իրական մոգերը աշխատում են իրենց ձայնով եւ իրենց ձեռքերով։ Իրենց էլ ուրիշ ոչ մի բան հետաքրքիր չի։ Ինչու է մոգի համար իր դեմքը թաքցնելը ճիշտ, որովհետև մոգը շատ լավ հասկանում է ինչ բան է էներգիան։ Սա էներգետիկ պաշտպանության մի հատ միջոց է։ Իրական մոգերը հրաշալի հասկանում են, որ դեմքը, հատկապես աչքերը, էներգիայի հզոր հաղորդիչ է։ Էկրանների սեփական դեմքը չցուցադրելով մոգերը պաշտպանում են իրենց հազարավոր մարդկանց կողմնակի հաճախ ծանր կամ նախանձ էներգետիկայի կողմից։ Իհարկե, սա վախենալու պատճառ չէ, այլ գրագետ իր էներգիան պահելու միջոց է։ Մոգը չունի վախենալու ոչ մեկից։ Բայց նաև պատկերացրեք, այդ մոգը դուրս է գալի փողոց, ինքը մարդ է, եւ իր կողքով անցնում են հազարավոր մարդիկ։ Օ, բարև ձեզ, ես ձեզ շատ եմ հարգում, շատ եմ սիրում։ Մի հատ էլ կարմիր գորգ չփռեմ ոտների տակ, որ այդ մոգը քայլելով գնա, հա։ Ինչ եք կարծում։ Մոգը իրական կենտրոնանում է ինֆորմացիայի վրա, սիմվոլների վրա,
էներգետիկ դաշտի վրա, ոչ թե սեփական անձը գովազդելով, կամ թռվռալով, կամ պարելով, կամ ղրթխրթալով ուտելով, հա, այդպես իրական մոգերը չեն անում։ Մոգերը ունեն անանուն սկզբունք, ձեզ թվում է ինչ է, ես սեփական անուն չունեմ, բայց ինչի է գրված հիկա դա, եւ դա էլի մոգական անունը չէ։ Դա ուղղակի կազմված է իմ թվերից, ծննդյան թվերից, հա։ Իսկ իմ մոգական անունները, քանի որ ես 4 կուլտի հետ եմ աշխատում, ամեն կուլտում ունեմ իմ մոգական անունը, որը գիտենք ես եւ տվյալ ուժերը։ Ուրիշ ոչ ոք չի կարող իմանալ այդ անունը։ Այդ անունը իմ հետ նաեւ կմտնի գերեզման։ Հետո, չգիտեմ, իմ տետրերը, իմ դասերը, իմ գրառումները, իմ ծեսերը, ինձանից հետո կարդացողները գուցե իմանան, որ կուլտում ես ինչ անուն եմ ունեցել։ Ունեմ նաև տիեզերական անուն, որը ինձ պաշտպանում է։ Իհարկե բոլոր անուններն էլ համարվում են պաշտպանող անուններ, բայց ամեն դեպքում բացի մոգական անունից կա նաև տիեզերական կամ աստրալ անուն։ Ուրեմն ցավոք սրտի հիմա չկլասնել աշխատում, էլի ձեռքերով, էլի ձայնով, բայց իրենց ձայնի եւ իրական մոգի ձայնի մեջ կա հսկայական տարբերություն։ Այնտեղ կա էֆեկտ ձայնային, կամ փորձում են ձայնը մեղմացնել կամ ավելի կոշտացնել, որ լինի ազդեցիկ, իսկ մոգը իրական իր սովորական ձայնով ինքը խոսում է։ Ձեռքերի շարժումները գրավիչ են, հանգիստ, հստակ, չկան ավելնորդ էժանագին մոգական ուրեմն ժեստեր, ձեռքով թափահարել, կամ ինչ-որ անկապ շարժումներ անել, իսկ կեղծարարները շեշտը դնում են վիզուալ էֆեկտների վրա և փորձում են այսպես թատերական ինչ-որ բաներ անել, քարտերը թատերական ձևով անել և այլն։ Ինչու համար, կեղծ մոգի համար ձեր նկարը պարտադիր պայման է համարվում։ Շատ հստակ, որովհետև ձեր նկարը ուղարկում եք դուք, որ դուք ունեք խնդիր։ Ձեր նկարը ուղարկելուց հետո 10 անգամ ձեր խնդիրը ավելանալ է, որտեղ դուք իրան տվել եք հզոր զենք ու քանի որ դիմել եք ու ընթացքում հնարավոր է երկու բան ձեզ ճիշտ ասած լինի, դուք շարունակելու եք նորից դիմել, այս անգամ մաքրվելու համար, որովհետև ինքը ձեր նկարի վրա արել է ամենավերջի աստիճանի չասեմ ինչը։ Իրական մոգերին անհրաժեշտ չէ լուսանկար։ Իրական մոգերը ձեր հարցի պատասխանը ստանում են էներգետիկ դաշտից և իրենց համար չկան սահմաններ էներգետիկ դաշտում։ Իրենց միայն նկարը հարկավոր է լինում այն ժամանակ, երբ որ արդեն ձեր բուն պատճառը նկարագրել է մոգը, դուք արդեն հստակ գիտեք, որ ձեր անցյալը ինքը ճիշտ նկարագրեց, ներկան ճիշտ տեսավ, ապագան էլ շատ խելքին մոտ այսպես նկարագրեց և նկար է հարկավոր, որպեսզի իր էքստրասենսոր հնարավորությամբ մոգը փորձի ներթափանցել, տեսնի չակրաների վիճակը կամ բուն խնդրի վիճակը կամ նկարը օգտագործվի որպես աշխատանքի միջոց։ Իրական մոգերը երբեք ձեզ չեն կարող խոստանալ 100%-անոց արդյունք։ Հիմա կզարմանաք ինչու։ Հենց նրա պատճառով, որ աշխատանքի լավագույն արդյունքը կապված չէ միայն մոգից, կապված է նաև ձեզանից։ Եվ կան հստակ պայմաններ մոգական և մոգությունը աշխատելու, որը չպետք է խախտվի թե մոգի և թե դիմողի կողմից։ Մոգը ինչու չի անում առանց դիագնոստիկայի մոգական աշխատանք, որովհետև հետհարվածների, էֆեկտների, աշխատանքի բոլոր մանրամասները քննարկելու է ձեր հետ, ուստի դիագնոստիկան պարտադիր պայման է համարվում մոգի համար։ Իսկ այն մարդը, ով մոգ չէ, ինքը սիրային ծես եք ուզում, հա կանենք, նկարները ուղարկեք ու այսքան գումար ուղարկեք, ես կաշխատեմ։ Առանց իմանալու ձեր սիրային խնդիրը, առանց դիագնոստիկա անելու
թե ինչն է պատճառը կամ հնարավորություն կա միացնելու, գուցե կա այնտեղ էլ թուղթուգրի արդյունք, որը պետք է նախորդ մաքրվի, կամ օրինակի համար ճակատագրով դուք հակասում եք իրար եւ ոչ մի դեպքում չի կարելի ձեզ միացնել, որտեղ միացնելու դեպքում կարող է լինել կյանքի խորտակում, այո, մոգը կարող է ձեզ միացնել, բայց միացնելուց հետո հնարավոր է ձեզանից մեկն ու մեկը, քանի որ դուք ճակատագրով իրար չեք տրված, մեկը հիվանդանա քաղցկեղով մահանա, դա լինի արդեն բաժանում նորից այն ժամանակ մարդը իր կամքով գնացել էր, բերեցիք, հիմնական գնաց, դա էլ է հնարավոր, կամ օրինակի համար ծնվեն հիվանդ երեխաներ, որտեղ դուք անպայման դրա պատասխանը տալու եք։ Իսկ ինչի համար է մոգը անում դիագնոստիկա, որտեղ յուրաքանչյուր աշխատանքի այսպես միայն մեկ կողմը չենք նայում, հա, երկու կողմն էլ նայում ենք, հետևտանգները, հարվածները, էֆեկտները, ինչի կարող է հասնել մոգը։ Եվ մանրամասը քննարկում է մոգը դա ձեր հետ։ Իրական մոգը կամ էքստրասենսը երբեք չի սկսի մոգական աշխատանքը կամ ծեսը առանց նախնական մանրակրկիտ դիագնոստիկայի, ախտորոշման։ Չի կարող լինել այդպես բան։ Սա մասնագիտական էթիկայի եւ էներգետիկ անվտանգության հիմնական կանոնն է։ Դիագնոստիկան նույնն է, ինչ բժշկի մոտ նախքան վիրահատվելը պետք է հասկանալ ինչ հիվանդություն է, որտեղ եւ ինչպես բուժվել։ Գնում եք քթի վիրահատություն եք անում, ձեզ ոչ մի բժիշկ չի կարող 100% երաշխիք տալ, թե վիրահատությունը ինչպիսի ընթացք կարող է ունենալ։ Իսկ այդ ընթացքի ծանրագույն վիճակից խուսափելու համար դուք տալիս եք արյան անալիզ, որոշվում է ձեր հեմոգլոբինը, չափվում է ձեր ճնշումը, դուք անցնում եք սրտի աշխատանքի համար ախտորոշում, ձեր ընդհանուր առողջական շաքար ունեք, չունեք, այդ բոլոր նյուանսները հաշվի է առնվում։ Եվ սա էլ մոգի աշխատանքը համարվում է վիրաբուժի աշխատանք։ Հեռախոսով բժիշկ ջան, ատամս ինչքանով կհեռացնես, գուցե ձեր ատամը հեռացնելու կարիք չունի։ Գուցե կապված է ներվի հետ, իսկ ատամը առողջ է, կամ ընդհակառակը։ Բժիշկ ջան, ես հիվանդ եմ, ինչքան կարժենա իմ բուժումը։ Բժիշկը առանց հետազոտելու, ձեզ ինչ բուժում պետք է նշանակի։ Իսկ այն մարդիկ, ովքեր մոգ չեն, իրենց հետաքրքիր չի դիագնոստիկա, ինչի ավելորդ ժամանակ ծախսեն։ Փողն եկավ, նստավ, գնացիք սև ցուցակ, երկու հատ էլ բողոքեցիք, նկարները ձեռքինը։ Կամ էլ եթե դուք շարունակական իրան փող տվող եք, կմտնի ջերմ հարաբերությունների մեջ, ու կամաց ձեր նկարների վրա այնքան բաներ կանի, որ դուք ամիսներով, տարիներով կախվածության մեջ կդիմեք, որ ինքը ձեզ մաքր ու մանի կեղտոտ ամանի մեջ։ Հասկացաք։ Ու այդ ժամանակ էլ ավելի վատ վիճակի մեջ կընկնեք։ Մինչև մոգական աշխատանքին հասնելը, նույնիսկ իրական մոգը փորձում է ճիշտ խորհուրդներ տալ, կամ ալտերնատիվ տարբերակներ գտնել, կամ փորձել հոգեբանական այսպես ճիշտ խոսակցության վրա դնել մարդուն։ Մարդը գալիս ասում է ուզում եմ, որ նա մեռնի։ Ինչա փող է տալիս ու լավ գումար է տալիս, չէ՞ որ մահվան աշխատանք է արվելու։ Մի քանի $1000, հա։ Բայց մոգը հստակ հասկանում է, որ դա մարդու վիրավորված էգոն է։ Մարդու խաչուն է։ Ինչ անի, դնի այդ մարդուն մերցնի։ Բնականաբար ոչ։ Մոգը փորձում է մեղմել իրավիճակը, դիագնոստիկա անելուց հետո փորձում է ասել, որ ավելի լավ կլինի դուք մի հատ մաքրվեք, այդ վիճակից դուրս գաք, ձեր սթրեսը թող դուրս գա, իսկ իրան կարելի է ուղղակի պատժել, ընդունեք նեմեսիս անելով։ Կամ եթե արդեն դուք ունեք այնպիսի էներգիա ձեր մեջ, որ հակադարձում եք ամեն բան, ինքը ուշ թե շուտ կստանա իր չարության կամ իր կեղտոտության պատճառը։ Մոգը գնում է ծայրահեղ ծանր մահվան ծես անելու միայն այն ժամանակ, երբ որ դա բխում է ոչ թե մարդու էգոից, այլ լուրջ վնաս է հասցված եւ արժանի է, որ այդ մարդը երկրի վրայից բնաջնջվի։
այդ ժամանակ մոգը աշխատում է։ Նույնն էլ սիրային հարաբերությունները, եթե այդ սիրային հարաբերությունները ձեզ տրված է տանջանքի, տառապանքի, ձեր կյանքը չվայելելու, վաղաժամ մահ ստեղծելու ձեր շուրջը, մոգը հրաժարվում է այդ աշխատանքից։ Մոգը աշխատում է միայն այն ժամանակ, երբ որ կա էներգետիկ կապ ձեր մեջ եւ այն կարող է մաքրել, բարելավել եւ մարդուն բերել ձեր դաշտ։ Այո, եւ երբեմն մոգը ստիպված է լինում կոտրել տվյալ անձնավորության կամքը, սարքել շլանկ, որովհետեւ ինքը արժանի է, որովհետեւ իրավունք չուներ վիրավորելու նման մարդու ինքնասիրությունը կամ քանի որ ինքն էր մտել տվյալ մարդու կյանք, ուրեմն պետք է պատասխանատվություն վերցներ տվյալ մարդու համար, ոչ թե մարդուն հասցնել են աստիճանի, որ մարդը ուզենա ինքնասպան լինի։ Ես չգիտեմ, այսքան խոսում եմ, ինչ որ բան հասկացաք, թե չհասկացաք, բայց ես ձեզ միայն մի բան կասեմ, մի փնտրեք իմ դեմքը այս հարթակում, ես ցիրկում չեմ աշխատում, ինձ այսպիսի բաներ պետք չեն, դուք երբեք չեք տեսնի, որ ես տարոներ անելուց, արդեն 4 տարի այս հարթակում եմ, ծամեմ, ուտեմ, խրթխրթացնեմ, հելնեմ, պարեմ, չգիտեմ, sense կապիկ բաներ անեմ, դուք չեք տեսել, դուք տեսել եք մասնագետի, որը ձեզ ցույց է տալիս իր աշխատանքը, կարտերով աշխատի, թե գրչով աշխատի, թե թալիսմաններով աշխատի, ամեն դեպքում, թե մոմեր պատրաստի, դուք դրանք տեսնում եք որպես մասնագիտություն, որպես պրոֆեսիոնալիզմ, որպես իմաստություն, ոչ թե որպես կապիկ, որ հելելա, այսպես թռելա էկրանին ու ինչ ասես անում է։ Իհարկե բոլորի գործն է, թե ով ինչ կանի, ոնց կանի, ամեն դեպքում այդ տեսակներն էլ իրանց հետևորդներն ու հավատացողներն ունեն, բայց ինչևից է, որպես պրոֆեսիոնալ իմ աշխատանքի ոճը, այո, տարբերվում է բոլորի ոճից, թե ով կգնատի, ես իմ աշխատանքի շնորհիվ հասել եմ արդեն հանրայնության, ինձ բոլորը ճանաչում են եւ հեչ պարտադիր չի, որ ինձ իմ դեմքով ճանաչեն, այսինքն ես դա վաստակել եմ ոչ թե հեռուստաշոուներին կամ հարցազրույցներ տալով, այլ իմ աշխատանքի շնորհիվ եւ դա համարում եմ մաքսիմալ պրոֆեսիոնալ եւ ազնիվ։ Ես երբեք չեմ ասել ում մոտ եմ գնացել սովորելու, չեմ ասել, դուք գիտեք, որ հիմա էլ եմ ես սովորում, հիմա ես սովորում եմ հորար աստղագիտություն եւ օնլայն դասերի եմ մասնակցում։ Այն էջը, որը ես մտել եմ, ունի հատուկ գրքերի էջ, հատուկ տնային աշխատանքի էջ եւ հատուկ հորար դասընթացների էջ։ Բայց երբեք ես չեմ գովազդի, ում մոտ եմ սովորում, ինչ կատեգորիայի մասնագետ է, այսինքն շատ ուժեղ մասնագետ է։ Եվ դրանք ինձ պետք չեն։ Դուք ինձ դեմքով պիտի ճանաչեք, մի ճանաչեք, դուք ինձ ճանաչեք իմ աշխատանքով, վերջ։ Դա իմ սկզբունքն է, այսուհետ չզանգեք, ինձ չհարցնեք, ինչու ես դեմքով դուրս չեմ գալի, ընդհակառակը գնացեք հարցրեք, եթե դու մոգ ես, ինչու ես քո դեմքով դուրս գալի, այդ հարցը տեղին կլինի։ Հա, մեկ էլ հիշեցնեմ, որ WhatsApp չկա իմ համարի տակ, ուրեմն ուստի մի SMS-ներ ուղարկեք WhatsApp-ի հրավիրով եւ չգիտես ինչի կիրակի օրը դուք հաշվի չեք առնում, պատին գրված է, հանդիպում չկա, ես չեմ հանդիպում, օնլայն եմ աշխատում, դա ձեզ ձեր տալիս է, վերցրեք զանգեք, չէ, ուրեմն մի զանգեք, այսքանը, լավ օր բոլորիս։